Հունիսի 12-ին Բաղրամյան Դեմիրճյան խաչմերուկում ոստիկանների և ցուցարարների բախման դեպքերով տասնյակ գործեր են արդեն իսկ 3 ամսում քննվել ու ուղարկվել են դատարան։ Միջդեռ ոստիկանների կողմից անհամաչափուշ կիրառելու որևէ դեպք նույն տեմպով չի քննվել։ Հիշեցնենք, որ հունիսի 12-ին Բաղրամյան Դեմիրճյան խաչմերուկում ոստիկանները հանկարծակի անցան բիրստ գործողությունների։ Նրանք սկսեցին ցուցարարների ուղղությամբ կիրառել զարյատեսակի նռնակներ, ինչի հետևանքով մի քանի տասնյակ քաղաքացիներ տարբեր աստիճան մարմնական վնասվածքներ էին ստացել, նույնիսկ մի քաղաքացու ձեռք էր կտրվել։ Գաղտնիք չեմ բացի, դրա կադրերը կան, բոլորը տեսել եք, ինչպես են ոստիկանական մեքենայում անձանց ծեցի ենթարկում ԱՅՈ-ում, ինչպես են ոստիկանական շարքերին ներս մտցնում անձանց վարօրինակ Աբրահամ Գասպարյանը, որ ծեցի էր ենթարկվել, ականայդ բռնություն, անհամաչափ ուժ, հարվածներ, ընդ որում չդիմադրող, անպաշտպան անձի նկատմամբ, և այդ տեսանյութերն էլ կան հրապարակված են, ոնց են մարդուն քաշում ոստիկանական պատի հետևը ու սկսում 10 հոգով, 20 հոգով ծեցի ենթարկել։ Փաստաբան Հովանես Խուտոյանի խոսքով այդ օրը բերման է ենթարկվել 100-ից ավելի անձ, բազմաթիվ անձինք մարմնական վնասվածքներով հայտնվել են հիվանդանոցներում, բայց իրավապահների պատասխանատվության մասով որևէ գործի մասին ոչ քննչական կոմիտեն, ոչ դատախազությունը չեն հրապարակել։ Շատ կարևոր է, որ այդ օրերին էլի բոլորի համար ակնհայտ, արդեն պարզաբանված, կիրառվել են անթույլատրելի հատուկ միջոցներ, լուսաձայնային նռնակներ, որի կիրառումը տեղի ունեցել ոստիկանության պետի, ոստիկանության զորքերի հրամանատարի հրամանով, այն պայմաններում, երբ որ այդ հատուկ միջոցների կիրառման անհրաժեշտությունը առհասարակ չի եղել, տեսանյութերը կան, գործողությունները անձանց արձանագրված են, դրա վերաբերյալ հրապարակվել են նաև զեկույցներ, և համատության մեջ եթե նայենք, հա, օրինակ նախկինում ոստիկանության զորքերի հրամանատարի վերջերս դատական ակտով ենթարկվեց պատասխանատվության, այսինքն արձանագրվեց, որ մեղավորություն է ունեցել ուսածայինային նռնակներ կիրառելու համար, և նույնական դեպքում անհասկանալի առասարակ, թե ինչի բալույթ նախաձեռնված չի Հայաստանի Հանրապետության ոստիկանապետի նկատմամբ։ Խուտոյանի խոսքով, բացի այն, որ այդ օրը լուսաձայնային նռնակների կիրառումը ապօրինի է եղել, շատ կարևոր է նաև դրանց քանակական գործոնը։ Եթե օրինակ որևէ ագրեսիա հա ցույց ցրելու կամ ինչ-որ հարձակում կանխելու նպատակով կարող է բավարար լինել 1-2 լուսաձայնային նռնակների կիրառումը, այդ օրում սա չեմ ասում, ընդունելով, որ այդպիսի հարձակում եղել է, տեսական հարց եմ ներկայացնում, նման հարձակում չի եղել, դա արձանագրված է տեսանյութերով։ Այդ պարագայում մենք տեսել ենք, որ 2 տասնյակից ավել լուսաձայնային նռնակներ պարզապես մարդկանց պատժելու նպատակով, մարդկանց ահաբեկելու նպատակով, մարմնական վնասվածքներ պատճառելու նպատակով նետվել է քաղաքացիների մեջ, ընդ որում այն հատվածներում, որտեղ առհասարակ ոստիկանությանը չփում չի եղել, ընդ որում այն հատվածներում, որտեղ կանգնած են եղել լրագրողները, կադրեր կան, ինչպես նաև լուսաձայնային նռնակը պայթում լրագրողների ոտքերի տակ։ Խուտոյանի խոսքով պետք է հիշել այս դեպքերը և պահանջատեր լինել, որպեսզի այս դեպքերը պատշաճ իրավական արձագանք ունենան, որքան էլ որ դժվար է պատկերացնելը, որ նման բան կարող է տեղի ունենալ այս իշխանությունների պարագայում։ Կորյուն Սիմոնյան, Երկիրն Այսօր։